Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ասենք ոչ մի բան չի խանգարի, եթե մենք օրինակ մրցույթ այդ տանենք եւ ասենք որ այդ բանով գործող պրոֆեսիոնալ զբաղվող ընկերություններին առաջարկում ենք որ այնենց բան ունենանք ստեղ որ առանց խաթարելու պատմամշակութային ուշարձանի տրամաբանությունը այս հսկայական տարածքը բանանի եւ ֆիքսված վճարի որը նաև իր հերթին հաճախորդ կբերի։ Որովհետեւ հիմա տուրիստը մտածում է գալիս է այստեղ, չի ասում են գնացիք Զվարթնոց, ասում են հա, լավ տեղ է, իհարկե շատ տպավորիչ լավ տեղ է, բայց չկարեցանք ջուր առնենք, ուզում ենք սուրճը արևել գլխարկենք, ուզում վերցնենք գլխարկ, չկար, բայց պետք էր գնալ կամիշ միացին կամ Երևան։ Կներեք, չեմ հազարներ ուղղություն, չեմ ասում սարքենք բան, տնավաճառ, բայց հաճախորդի համար հարմարավետ պայման ստեղծել, մարդ եկելա նայի, բայց ինքը եկելա նայի, ինքը եկելա հանգստանա, ինքը ընտանիքի հետ է մենակա կամ չգիտեմ, եկելա ժամանակ անցկացնի։ Ստեղ դուքնի կետներ են դրվել ու մտածում եմ, որ ստեղ մեր մոտ ուրիշ պրոբլեմ էլ կա, գնում ես պատկերասրահ, հիմնականում, ասենք նույն բաները նույն տեղերը կախած են։ Ասենք թեմատիկ այդ բաները, թեմատիկ ցուցահանդեսները, դա էլ է բանի հարց է, էլի, մարքեթինգի հարց է։ Ինչ դու ինչ հավաքած ու դնես, ինչ նկարների խումբ ներկայացնես, ոնց դա գովազդես եւ այլն ու այլն, այդ սա ամբողջը խնդրեմ։ Ասենք բյուջեից փող են ուզում, ճիշտ է, լավ է դառնում, բայց բյուջեն էլ պետք է ասի դու փող աշխատես։ Այդ բանի, այդ սխեման ընդ որում բոլոր տեղերը պետք է դնել։ Վաճառել են, ուրեմն լավ են աշխատել, չեն վաճառել, ուրեմն չեն աշխատել։ Կամ էլ այդ խանգարանը ինքը պետք է գործին չէ, օպաշ չտան։ Այո, չափում են, այսինքն, չէ՞։ Մաքրած հանդված կարող է փոխվում։ Ու կոնսերվացվում է բանը, ես այդ միզանները որերի կարևոր է, այդը որերը ծապակյով շտաց է, որ մեջ է մենք է նաշտանում է, այդը որ ծացք է պաշտանիչն է, աշտապանքը։ Ու մտացում ենք, որ ծացք է, այդ հետո ասանք, որ խանգարել է, այնչ ծացք է լինի, էլ են կամ ինչ Եթե գիտենք, շատ ավելի լավ։
Հիմա խնդիր առաջին է տարեվի ժամացույցը դրեք այնպես որ կրկնօրինակը որ դառնա կիրառելի գործ որ մարդիկ տենան զարմանան ասեն գնացինք Հայաստանում սենց մոտ տեսան